Vito, Vito, gel vas. Munk havak van kolor kezin spasum. Tu hay kimen bitikner. Narayın nehet. Var evcez kohan. Yek aklo. Viton çikelu. Hekimen havak inelu. İçin. Yine kok havkar ink tanik. Kuçi hatırı çi. Ha. Bac için hatsa tek toprak neyini. Verir ki nam. Tansı hafta. Laf staf gireyim. Şurada Venera Duvanda. Hekimen. Hekimen'le. Ne bir haşet kaldı bu hala. Yes kirim atalım tıktır arkayın. İşte. Hasa ise sasnen kası. Hova el hova. Sese. Ձեզ գաղափարը մեր մոտ առաջացել է, երբ որ արդեն հասկացել ենք, որ հացի հերթերը շատ-շատ են ու մարդկանց համար արդեն դժվար է գնալ, հաց վերցնել։ Որոշակի խնդիրներ կատարվեցին այդ ընթացքում, օրինակի համար մարդիկ են ուշաթափում, տատիկ պապիկների ենք տեսնում, որ դժվարանում են կանգնել, հոգնած են, հյուծված են, ու որոշեցինք, որ ինչու ոչ, մենք պետք է սկսենք, ու քանի որ աշխատում եմ երիտասարդական ակումբների ալյանսում, այսինքն այնտեղ ունենք շատ շահառուներ, ովքեր որ երիտասարդ են, հասկացանք, որ հաստատ ցանկություն կհայտնենք կամավորագրել ու աշխատել։ Հաջորդ մեր քայլը աշխատավայրում եղելա, որպեսզի սկսենք աշխատել փռերի հետ, հավաքեցինք համարներ, տվյալներ, սկսեցինք կապնվել ու առաջի փուրի տնորենը, ով որ համաձայնվեց մեր հետ աշխատել, ով որ ասեց, որ հիանալի գաղափար է ու հաստատ շատ կօգնի, մենք սկսեցինք այստեղ աշխատել ու այս պայدرությամբ առաքում ենք խանութներ, սև հաց, որոնք որ նախատեսված է հիմնականում դիաբետիկների, տարեցների համար, շատ ենք կարևորում, որ հենց այդ հացն ենք մենք առաքում, ինքն է շատ սիմվոլիկա, կարող եմ ասել, վրեն խաչա նկարված ու ամեն խանութ տանելով մենք տեսնում ենք, որ մի քիչ հերթը պակասեց, որտեղ մարդիկ տեսնում են, որ հաց ենք տանում ու գալիս են վեշնում, վեշնում ու գնում 20 հատ 10 հատ 20 հատ են երան հա աձելն է աձելը չկտնի հա 15 նարեն ճեքնա 15 ու ճեքի շա Մեր կամավորներից ամենափոքրը 14 տարեկան մի տղա է ու տարբեր տարիքային խմբեր ունենք ճիշտ ասած ու ասեմ որ նոր հիմնականում օրվա վերջ նայում եմ մեր անձնական նամակները որպեսզի հասկանամ ովքեր են ելի կամավորագրվում ու մի տատիկ էր գրել ով որ ցանկություն է հայտնել 10 ու 12 տարեկան իր թոռների հետ միասին գա կամավորագրվի ու մեզ օգնի հացերը բաժանել Սակայն հացտի։ Բայ ոչ տոպրակնի է, բաժանիք է շորոնիմ։ Դե ի՞նչ քո խտինք տանի։ Թումանյան հատը քի ճանապարինն է, լա առաջի մագազինն է։ Քրիստինան ծորին։ Հալի ծորին։ Բայ ի՞նչ ստադիոն։ Ծորի ստադիոնն է։ Հա, գե պաստոր հիփքյանք մոստեն կողքային բաբուլին տանք էս իրակ հացը։ Հա։ Ճիշտ ասած, մեր թիմը մի մասը արդեն գնացել է քաղաքի ամենաներքևի մասը հացերը առաքելու։ Օրվա ընթացքում ունենում ենք մոտ 150-ից 200 հաց, որոնք որ առաքում ենք տարբեր խանութներ։ Այս պահին այս թիմով գնում ենք 6 խանութ։ Միշտ փորձում ենք իրարից չառանձնանալ, ու չնայած որ կարող է մեր ճանապարհը մի քիչ երկարացնում ենք, բայց այսպես ընկերներով ավելի հավես է ճիշտ ասած աշխատելը։ Ըստ ինձ ինչքան էլ դժվար լինի ֆիզիկապես մեր աշխատանքը, այնքան էլ շատ հետաքրքիր է, ու եթե հետաքրքիր չդառնանք, հաստատ չենք ուզենա ամեն օր արթնանալ ու գալ այս աշխատանքը անել։ Գե Եվ տեսա, որ այսպիսի նախաձեռնություն կա, որոշեցի միանալ եւ իմ բաժին օգնությունը ցուցաբերել։ Եվ մեծ սիրով դա անում եմ։ Այսօր դե ինչպես միջ ժամը 9-ից անում ենք մեր կամավորական աշխատանքները եւ ուզում եմ մի հատ հասկանալ թե քանի քայլ եմ արել այսօր մոտ 2 ժամվա ընթացքում 8191 քայլ ես թվում է ոչ չեմ նշեմ նաեւ որ օրվա ավարտին օրվա վերջին այս թիվը գերազանցում է 20000-ը եւ հուսով եմ որ սա երկար չի տևի սկսում բայց ինը հիք կանալի մոտ հա իրոք կապերաում հավաքվում չէ։ Որ։ Որ։ Ինը էսին։ Ես օնակ Նարեն Հեքիմյանը ապրում, այսինքն իրան ձեր կադամ թողեմ անգամ իսկինա տոն։
Մեր տանը եղբայրս երեխա ունի 5 տարեկան, ով որ շատ է սիրում քաղցը, ինչպես որ բոլոր երեխաները, ու երբ որ շրջափակումը սկսվեց, մենք հասկանում էինք, որ շուտով կոնֆետներ չեն լինի, ու ինքս որոշեցի մի հատ խաղ խաղալ իր հետ, վերցրեցինք թուղթ թղթի վրա, իբր որպես դոկումենտ գրեցինք, որ դու այսօրվանից մինչև շրջափակման ավարտը մեր տան կոնֆետների քաղցրի պատասխանատուն ես, ու պետքա այնպես հաշվես, քո հաշվարկը պահես, հաշիվը պահես, որպեսզի մինչև շրջափակման ավարտը ունենաս կոնֆետներ, ու բոլորս տանը ստորագրեցինք, մեր համար ծիծաղելի էր իհարկե, բայց ինքը շատ լուրջ է դրան մոտեցել, մի քանի հոգու տենց հետ կիսվել եմ իմ բլոգում, ու շատերն են սկսել այդպես անել, ու բոլորս հիմա փորձում ենք ինչքան հնարավոր է երեխաներից հեռու պահել այս վիճակը, որպեսզի իրանք գոնե ինչքան հնարավոր է իրենց մանկությունը կարողանան հանգիստ ապրել ու մեր նման լարված չլինեն։ Նաև 3 օրը Արցախում ամեն մի տան հաստատ քննարկվել է հումանիտար օգնության հարցը, մենք էլ ենք շատ խոսել, իհարկե երեխայի հետ չես դա քննարկում, բայց իրանք ամեն ինչ լսում են, հասկանում են, ու երբ որ տատիկիս մոտ մի կերպ ստացվեց ուղարկել մեզ մի քանի բանջարեղեն, ինչ որ իր այգում կար, մեր երեխան մոտեցավ, ասում է, ես էլ ասում եմ, ինչ հումանիտար օգնության մասին եք ամբողջ օրը խոսում, ծիծաղալու ու տենց հետաքրքիր պահեր իհարկե շատ կան, կարող ենք, փորձում ենք գտնել լավը, այդ հավատը, այդ լույսը, ինչպես տեսնում եք, հաստատ արցախցիների մեջ չի գնում, չի ավարտվում, բայց իհարկե գնալով վիճակը ավելի ավատարանում ու ինչքան էլ փորձենք մենք ձիք լինենք, ինչպես ասում են կռող Արաբաղցի, մեկա պահել են լինում, երբ որ մենք հուսալկվում ենք, հիասթափվում ենք, հոգնում ենք այս իրավիճակից, հաստատ տենց չի կարող տենց չլինել։ Ինձ էլի են հարցրել, ինչ կան էս առաջինը, որ շրջափակումը ավարտվի, հավատացեք, այդպիսի պահ չի եղել, որ ես մտածեմ, որ կարող Արցախում չկարողանամ ինչ-որ մի տեղ գնալ, ու այս պայմանությամբ ես չեմ կարողանում գնալ տատիկիս մոտ, որ այդ քան էլ հեռու գյուղ չի, բայց էլի չկա տրանսպորտ ու չեմ կարողանում գնամ, ու դեռ մտածում եմ շրջափակման գոնե այս փուլը ավարտի, որպեսզի մենք վերջապես ունենանք վառելիք, որպեսզի կարողանանք գոնե Արցախով մի քիչ ուրախանանք, գնանք, տեսնենք մեր մտերիմներին։ Իսկ առաջի բանը, որ կգնեի, երբ որ արդեն մեր խանութները լցված լինեն, Նուտելանը, ես էլ եմ քաղցր սիրող։